Հրաչյա Հարությունյանը գիշերվաժամը 2-ին գնում է Քոչարին բերելու։ Մերկացրած սրով հեծյալը նայում է դեպի բարեկամ Թուրքիա։ Քոչարը կարծում է, թե եկել են իրեն տանելու։ Արձանը պատրաստվեց 18 հորում։ Քոչարը հայտարարում է. «Պետք է սափրվեմ»։ Ապշել էին, զարմացել, հիացել։ Արձանը հանվեց ու ոչնչացվեց։ Ճանալով ապացուցել, որ Սասունցի Դավիթը Միքելանջելոյի Դավթի կրկնօրինակն է։ Ընկեր Քոչար, ինչու է Դավթի պատվանդանը փոքր։ Ինքնուրույն ոչինչ չկա, ազգային ոչինչ չունի, Սասունցի Դավթի թեման պատմական չէ, Դավիթն իմն էր մինչև հիմա, Էլիմը չի, ժողովրդինն է։ Իսկ հետո պորտկացին ծափահարությունները։1959 թվականի դեկտեմբերի 3-ին Երևանի կայարանը մեր հրապարակում բացվեց Երվանդ Քոչարի Սասունցի Դավիթ արձանը։ Քչերը գիտեն, որ սա քանդակի երկրորդ տարբերակն է։ Առաջինը Քոչարը ստեղծել էր 1939 թվականին, երբ Երևանում պատրաստվում էին նշել Սասնածռեր էպոսի հազարամյա Հոբելյանը։ Տոնակատարությունների նախորեին որոշվում է, որ կայարանը մեր հրապարակում պետք է կանգնեցվի էպոսի հերոսի քանդակը։ Երվանդ Քոչարի կինը Մանիկ Մկրտչյանն իր հուշերում պատմում է, որ կենտրոնական կոմիտեն հրավիրում է Արա Սարգսյանին ու առաջարկում կերտել Սասունցի Դավթի արձանը։ Արա Սարգսյան, քանդակագործ, Երևանի նկարիչների միության հիմնադիր եւ առաջին նախագահ, Երևանի Գեղարվեստի ինստիտուտի հիմնադիր եւ առաջին ռեկտոր։ Լսելով ժամկետի մասին, Արա Սարգսյանը հայտարարում է. «Անհրաժեշտ է առնվազն 3 տարի»։ Քանդակագործներ Սուրեն Ստեփանյանն ու Այծեմ Նիկուլ Արտունել պահանջում են 2 տարվա ժամկետ, իսկ Հոբելյանին մնում էր ընդամենը 3 ամիս ժամանակ։ Հոբելյանական հանձնաժողովի անդամներից Հրաչյա Գրիգորյանը և Գևոր Քաբովը Գրիգոր Հարությունյանին խորհուրդ են տալիս հրավիրել Երվանդ Քոչարին։ Հրաչյա Հարությունյանը գիշերվաժամը 2-ին գնում է Քոչարին բերելու։ Քոչարը կարծում է, թե եկել են իրեն տանելու։ Բայց երբ պարզաբանում են, թե ինչի են եկել, Քոչարը հայտարարում է. «Պետք է սափրվեմ»։ «Երվանդ ջան, Կենտկոմում հավաքված մեզ են սպասում, անհարմար է, գնանք», ասում է Գրիգորյանը։ «Անհարմարը առանց սափրվելու ներկայանալն է», պատասխանում է Քոչարը։ Ճարտարապետ Մարկ Գրիգորյանի նախագծով շտաբ պատրաստվում է պատվանդանը։ Առասպելական թվացող ճշմարտություն է, բայց պատմական փաստ։ Արձանը պատրաստվեց 18 հորում։ Ապշել էին, զարմացել, հիացել», գրում է Մանիկ Մկրտչյանը։ Սասունցի Դավթի առաջին արձանին իր հուշերում անդրադարձել է Ռուբեն Զարյանը։ Ռուբեն Զարյան, հայ գրականագետ, թատերագետ, մանկավարժ, ՀԽՍՀ Գիտությունների Ակադեմիայի թղթակից անդամ։ Զարյանը գրում է Քոչարին հարցրի իր առաջին Դավթի մասին։ Պատմեց այսպես. «Ամեն ինչ սկսվեց պատկերազարդումներից, գրաֆիկական շարքս քարի պատրանքի տպավորություն էր գործում. Ինչու չանել քանդակ, մանավանդ մոտենում էր Սասունցի Դավթի հազարամյակը. Կարելի հետաքրքիր մի քանդակ անել»։ Հայտարարված էր քանդակի մրցույթ, բոլորը պատրաստվում էին, բացի ինձանից։ Թեև գործի կազմակերպիչներին հայտնի էր, որ նկարիչ լինելուց բացի քանդակագործ եմ նաև։ Գրաֆիկական պատկերազարդումներիս հաջողությունը ոգևորեց ինձ այնքան, որ 15 օրում պատրաստեցի մի տարբերակ, որով հիացան ու հանձնարարեցին ինձ գիպսից քանդակել։ Պատրաստեցի Հոբելյանի օրերին, դրեցի Կայարանի հրապարակում։ Երևի հիշում ես, ժողովուրդն էլ խանդավառված էր։ Գովեստի խոսքեր շատ լսեցի։ Եվ այն, ինչ արեցի հետո, մի 15 տարի անց, հավանաբար հնարավոր չէր լինի, եթե այդ փորձը և այդ հաջողությունը չլիներ։ Այս շրջանից ևս մի հրաշալի պատմություն կա, որ կրկին պատմում է Ռուբեն Զարյանը։ Սասունցի Դավթի հազարամյակի օրերին Ալեքսանդր Ֆադեևը դիմել է Օրբելուն, ասելով, թե ցանկություն ունի տեսնելու Դավթի գրաֆիկական սքանչելի պատկերազարդումների հեղինակին։ Ալեքսանդր Ֆադեև, ռուս խորհրդային գրող, հասարակական գործիչ, լրագրող, ռազմական թղթակից։ Հովսեփ Օրբելի, հայ արևելագետ,
հնագետ, հասարակական գործիչ, ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, ՀԽՍՀ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս եւ առաջին նախագահ։ Օրբելին ոգևորվում է եւ սիրով կատարում Ֆադեևի խնդրանքը։ Նրանց Քոչարի տուն ուղեկցում է Ռուբեն Զարյանը, ըստ որի, երբ մտնում են Քոչարի անշուք բնակարանը, հյուրերը զարմանում են, թե ինչ համեստ պայմաններում է ապրում մեծ նկարիչը։ Իսկ Քոչարը ժպիտը դեմքին ընդառաջ գալով առաջարկում է բոլորին նստել։ Ամենքը նստեցին, բացի Ֆադեևից։ Քոչարը կրկնեց իր առաջարկը։ Զարյանը պատմում է, որ Ֆադեևը հազիվ լսելի ձայնով շշնջաց. «Նախ թույլ տվեք ծնկի գալ հանճարի առջև»։ Հանճարի 1939 թվականի ստեղծած Սասունցի Դավթի արձանը կայարանամերձ հրապարակում մնաց ընդամենը 2 տարի։ 1941 թվականին Քոչարին որպես քաղաքականապես անհուսալի անձ ձերբակալելուց մի քանի օր անց արձանը հանվեց ու ոչնչացվեց։ Քանդակագործին առաջադրված մի շարք մեղադրանքներից մեկն այն էր, որ մերկացրած սրով հեծյալը նայում է դեպի բարեկամ Թուրքիա, դա հավասարազոր էր ժողովրդի թշնամի կոչվելուն։ Արձանը ոչնչացվեց, իսկ Քոչարին ազատ արձակեցին 2 տարի ու 4 ամիս բանտում պահելուց հետո միայն։ Առաջին արձանի ոչնչացումից 15 տարի անց կրկին անդրադարձան նույն այս թեմային։ Հետագայում Ռուբեն Զարյանի այն հարցին, թե հին արձանը իսկապես լավն էր, ինչ կարիք կար նորը ստեղծելու, Քոչարը պատասխանել էր. 15 տարի էր անցել, ես նույնը չէի։ 1939 թվականին 40 տարեկան էի, երիտասարդ, թափովլի, բայց այն չէի, ինչ 15 տարի անց։ Գիտես չէ, արվեստագետի համար ինչ է 15 տարին, շատ ավելի, քան դրա աստղաբաշխական գումարումն է։ Հետո ողբերգական մեծ դեպքեր եղան մեր երկրի կյանքում, և դրանք չէին կարող իրենց ազդեցությունը չունենալ։ Դու լավ գիտես, թե գլխովս ինչ փոթորիկներ անցան։ Հետո պատերազմի ահեղ տարիները։ Ոչ ես նույնը մնացի, ոչ երկիրը, ոչ ժողովուրդը, չզարմանաս, ոչ էլ Դավիթը։ Բնական է, որ ուրիշ բան պիտի արվեր, մանավանդ կրկնվելուց ավելի վատ բան չկա ինձ համար։ 1957 թվականին Երևանի քաղաքային սովետը որոշում է վերականգնել արձանը։ 34 հոգուց բաղկացած հատուկ հանձնաժողովը քննարկել ու անընդհատ հետևել է աշխատանքի ընթացքին։ Զարյանը պատմում է. «Քննարկումներից մեկին հրավիրված էի նաև ես, ու շատ զարմացա, որ մեր քանդակագործները գործին պոչ ու ականջ էին կպցնում. Մեկն ասում էր, ինչու է ձի ու պոչը անբնական մեծ, ուրիշներն էլ դժկամած հարց էին տալիս, թե ինչու է Դավիթն այսպես հագնված, կամ ինչու է այս այսպես, այն այնպես»։ Արձանով հիացողները, որ քանդակագործներ չէին, քննադատողներին ռեպլիկա խեղդ էին անում։ Քոչարն անվրդով լսում էր, կարծես ուրիշի մասին էր խոսքը, բայց վերջում ձայն առավ ու հիմնավորապես հերքեց հակառակորդներին, հանդես բերելով մտքի ստույգ հետևողականություն և ամենագլխավորը ցույց տվեց, որ դեմ խոսողները էպոսային ըմբռնումը շփոթում են պատմականի հետ, չեն հասկանում տարբերությունը և չգիտեն, որ էպոսը հիպերբոլա է, դա է ժողովրդական վեպի տարերքը։ Օչի կապակցությամբ մեջբերումներ անելով վեպից ցույց տվեց իր քննադատողների լիակատար անտեղյակությունը և հանկարծ 180 աստիճանի վրա մի շրջադարձ կատարեց և ավարտեց իր խոսքն այնպես, որ այս արձանի շուրջ վեճերն անխուսափելի են, քանի որ հերոսը Սասունցի Դավիթն է, որի կերպարը մանկական տարիներից յուրաքանչյուրը հյուսել է իր երևակայության մեջ և դժվար է հրաժարվել սեփական պատկերացումից։ Ինձ թվաց, թե նրա խոսքի այս խաղաղ վերջավորությունը մի բանավիճային հնարանք էր, որի նպատակն էր բորբոքված գրքերը խաղաղեցնել, մանավանդ որ մինչ այդ ինչ հնարավոր էր արդեն ասել էր, ամփոփում է Ռուբեն Զարյանը։ Իսկ Քոչարի կինը Մանիկ Մկրտչյանը այս քննարկումների մասին իր հուշերն ունի, նա գրում է. Արա Սարգսյանը թղթապանակը թևի տակ շրջում էր այստեղ ու այնտեղ, ճանալով ապացուցել, որ Սասունցի Դավիթը Միքելանջելոյի Դավթի կրկնօրինակն է, ինքնուրույն ոչինչ չկա, ազգային ոչինչ չունի, Սասունցի Դավթի թեման պատմական չէ, առասպելական էպոս է, ինչ կարիք կա կանգնեցնելու նման արձան։ Մի այլ թեմա էր պատվանդանի հարցը։ 1957 թվականի նոյեմբերից
Սասունցի Դավիթը պատրաստ կանգնած էր Շին հրապարակում։ 1959 թվականի ամառն էր, արձանի համար պատվանդան չկար։ Օպերայի շենքի առջև 1 տարուց ավելի դրված էին Թումանյանի եւ Սպենդիարյանի արձանների պատվանդանները, բայց արձանները չկային, հեգնում է Տիկին Մանիկը։ Հետագայում արձանի տեղադրումից 6 տարի անց Քոչարի անհատական ցուցահանդես այցելած Կենտկոմի առաջին քարտուղար Յակով Զարոբյանը հարցրել է. «Ընկեր Քոչար, ինչու է Դավթի պատվանդանը փոքր?» Քոչարը պատասխանել է. «Որովհետև Հայաստանն էլ է փոքր իր տարածքով. տվեք մեզ Խարսը, Արդահանը եւ Արևմտյան Հայաստանը, պատվանդանը կմեծացնեմ»։ Արձանի պատվանդանի շուրջ խոսակցություններին, քննադատություններին ավելացել է մեկ այլ թեմա եւս. ինչ դիրքով տեղադրել արձանը։ Մանիկ Մկրտչյանն այս մասին գրում է. «Եթե երեսը դեպի կայարան ուղային, էլի 30-ականների ողորմելի տեսության առջև էին, Դավիթը թուրքեցակին քաշած գնում է դեպի Թուրքիա. Որոշեցին երեսն ուղել դեպի քաղաք, դեպի տրոլեյբուսի կանգառը, իսկ ձիու հսկայական պոչն ու գավակը դեպի կայարան, դեպի գնացքից իջնողը, դեպի հյուրերը»։ 2 տարի անց, երբ Անաստաս Միկոյանը, որն այն ժամանակ ԽՍՀՄ Գերագույն Սովետի նախագահության նախագահն էր, եկել էր Հայաստան, հանդիսավոր ինչ-որ մի ժողովի ընդմիջման ժամանակ, հանդիպելով Քոչարին, հարցրել է. «Երվանդ ջան, ինչու արձանի դեմքը դեպի կայարան չէ կարել»։ Քոչարը նայելով կուչ եկած ղեկավարներին, ասել է. «Անաստաս ջան, հարցրու սրանց, սրանք են որոշել, ինձ հարցնողն ով էր»։ Բոլոր դժվարություններից, խոչընդոտներից, քննադատություններից ու չկամեցողներից անկախ, Երվանդ Քոչարի գլուխգործոցը, Սասունցի Դավիթ արձանը բացվեց 1959 թվականի դեկտեմբերի 3-ին, կայարանամերձ հրապարակում։ Հրաշագեղ այս քանդակը կառուցված է կոփացով պղնձից ու բազալտից։ Սա Երևանի ամենածանր հուշարձանն է, կշռում է 3.5 տոննա։ Հուշարձանի ճարտարապետը Միքայել Մազմանյանն է։ Արձանի բացման արարողության մասին կրկին պատմում է Ռուբեն Զարյանը։ «Այն, ինչ տեղի ունեցավ 1959 թվականի դեկտեմբերի 3-ին, ոչ մի արձանի բացումից հետո չէր պատահել։ Սպիտակ ծածկոցը ցած քաշվեց արձանի վրայից, և նրա շուրջը խռնված հոց բազմությունը, տեսնելով Դավթին թռիչքի պահին, մնաց հիացած։ Իսկ հետո պորտկացին ծափահարությունները»։ Ասել թե դա ծափահարություններ էին, քիչ կլինի։ Բուրդն ինքն իրեն տեսավ արձանի մեջ, նրան մի պահթված, թե դա մի արձանագործի ձեռքի աշխատանքը չէ, այլ հավաքական ստեղծագործություն։ Հոգևորության ալիքն ահագնացավ, երբ ասպարեզ եկան աշնակցիները և սկսեցին իրենց մարտաշունչ պարը։ Ժամերն անցնում էին, իսկ ժողովուրդը չէր հանդարտվում, և տեղի ունեցավ անսպասելին։ Արձանի 4 կողմը սեղաններ բացվեցին, կարպետներ փռվեցին, և դրանց վրա հայտնվեցին գինի, օղի, հաց, պանիր։ Ժողովրդական հյուրասիրություն էր։ Քոչարն անընդհատ շրջապատման մեջ էր, փաթաթվում էին, համբուրում, ծունկի գալիս։ «Տեսնում ես, ինչ է կատարվում, միտքդ պահիր այս բոլորը», Զարյանին ասում է Քոչարը։ «Սա իմ կյանքի ամենաերջանիկ պահն է, դու լավ գիտես, թե ինչեր եմ քաշել»։ Եվ հանկարծ. «Չեմ կարծում, թե մի ուրիշ քանդակագործ այս բախտին արժանացած լինի աշխարում»։ «Գիտես չէ, ինչու եմ ասում, Դավիթն իմն էր մինչև հիմա, Էլիմը չի, ժողովրդինն է»։ Արվեստի իսկական բախտը սա է։